Ստեփանակերտից ընդդատանը պատերազմից հետո կրկին նորացնի ճիչ է հնչում. 8 երեխա է լույս աշխարհ եկել Արցախի մայրաքաղաքի մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնում։ Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարության մասնագետները հայ գործընկերների հետ ճշտում են. Ծննդատանը հրթիռակոծությունից հետո ինչն է սարքին, ինչը պետք է նորոգել։ Այսօր մեր ռուս գործընկերների հետ վերականգնում ենք հիվանդանոցը, սարքում ենք կոտրված ապակիները, վերականգնում ջերմամատակարարումը։ Ռուս գործընկերների հետ արդեն վերանորոգել են հիվանդանոցի տանիքը։ Հիմա միայն ծնունդներ են ընդունում այստեղ, մի քանի օրից հիվանդանոցն ամբողջությամբ կաշխատի։ Ռուսաստանի ԱԻՆ-ի աշխատողները նաև դպրոցներում են ստուգումներ արել։ Այսօր Ստեփանակերտում արդեն երեխաները վերադառնում են դպրոց։ Բայց քաղաքում շենքեր կան, որ ապակի փոխելով, քանդվածը վերանորոգելով հարցը չի լուծվի։ Սկզբից քարը քարին պետք է դնել։ Գայանե Մովսիսյան, Արման Մանուկյան, Հայլուր։